Արոն, մատե վրովանց։ Երի ողջույն։ Երի ողջույն ասում։ Այլա կապի դրան գրեն, միակ բանը որ իրավունում է իրանք ճանաչում։ Ինչի՞ կարան են խոսում։ Երի Նիկոլան նանտուն, հա։ Ակո։ Ակո։ Էդ արի։ Էդ գնացեք իջնի։ Ձելի քաղաքացիներ հիմա այստեղ գրում ենք այն ինչը որ իրենց միշտ պետք է հիշեցնել, որ ինքը դավաճան է։ Ախպեր, հիմա դու քո գիտես չէ, սրանից հետո իթալուես մնա ցելի բաժանի հաշվակի ու դերերը որից ջնջեն։ Բլիկը փողեց ասել դրան։ Լյուջե, մի հարկ։ Բայց կամ ասում եք, դիկորը նրանից այի դուզում եք գնել։ Մենք ի՞նչ ենք եկել գնել եւ փող։ Ատել բե գրի ու ոշիման մի գրի, բայց բեն գրի ու մետ տարերով։ Ողջույն բե, տենց գրի։ Ողջույն։ Արած քուրդի հայաստան։ Արած քուրդի հայաստան։ Բաթը։ Նատը։ Չէ, մի գրի, մնացածը մի գրի։ Հա, փոսի զավակ։ Մնացածը ինքը դա ասում է։ Գալսեք դի բոտը։